Մանդով բատոն Դավիթ, բատոն Դավիթ, ռամնեն դգիսցին, թենց մեր անմիստրիբուլի, չեմ զիարիտու, բատոն Դավիթ, ռամնեն դգիսցին, թենց մեր անմիստրիբուլմա, սեպարատիսմա, կրեխնիս տերմը ճախալյանմա, կաղակատա սեպարատուստրիլի գանցխադեպա, Դա ես առարի միսի պրիվելի գանցխադեպա, դա ես ադամյան ես գանցխադեպա կարկետա սպիցալուրատ ամդրես, լոդիս սոպլու ազերբայջանը մոսախլովա, գլոպս, ազերբայջանի խալխիս խոջալոս գենոցիլիս դգե, զուստատ ոտխիցիլիս Ազերբայջանում մոսախոլովա, ատասովիտ Ազերբայջանում բա, դա զիրիտանը բավշեմի, կալեմի, մոխուցեմի, դես հար ես դղե, դա սամցխորը, ծոպուլ է սազագոտոյումա, սակմարիսի չերպասեմ արմիեցի ամգենունոցիտիստիս չէ կեխնիս պատրիոտովի, ռոմելից, բաչո ախալայա, գիգուգուլավա, մերաբիշվիլի, ես ենի տկենի դախմարեմի տարյանցի խեշի, մեմ ջերա, մալի եկնմ ես դղե, սակարտվելու եկնմը գարդիանի բուլի, չենի ապխազեմի, Կարաբախի ռոգործ իխո, եգիվ է Ազերբայջանիս տերետորի եկտեմա, մագրամ ես վելեպերի եկտեմա, Հուսուլի տանքևիս, դա ճախալյանից դա ես սեպարետեպիստեմիս գարեշը, մե չեղվել եկտիկ կվեխնիշ վիլեպի վար, ռոգործ կարտվելի, Ազերբայջանիս Սոմխեմի, մե Ազեր Հակտան դակ ապշիրի է պիտ դրողերի ռայակիր է պա, դիդի մատլովա։ Պատոնդ Ազեր, մե Ազերբայջանելի խալխիս պատերիս է միս գամբո, ար գամով է խմավորևի չեմ դամի կոնկրետուլ տատ կեսմեր գակեթևուլ կոմենտարևստա, մոս